Շնորհակալություն։ Տիկին Վարդապետյան, այսօր մեր հայրենիքը կանգնած է արտաքին և ներքին բավականին լուրջ մարտահրավերների առաջ, և ներքին մարտահրավերներից ես ուզում եմ առանձնացնել մեկը, որը ես շատ կարևորում եմ, որովհետև իր բացասական դերակատարությունը շատ էական է մեր հասարակության զարգացման և ընդհանրապես կենսագործունեության իմաստով։ Այսպես կոչված քրեական ենթամշակույթի մասին է իմ հարցը։ Ժողովրդական լեզվով ասած, կներեք գողական բարքերը։ Ձեր պատկերացմամբ, ի՞նչն է սնուցում այդ երևույթին, որ ինքը տենց կա էլի, կա, և ի՞նչ ճանապարհներ պետք է մենք, ի՞նչ ճանապարհներ պետք է գնանք, եթե ոչ արմատախիլ անելու, գոնե մինիմիզացնելու դրա տված բացական վնասները մեր հասարակությանը։ Շատ շնորհակալ եմ հարցի համար։ Ես տեսա, որ հարցերը արդեն ավարտվում են ու անհանգստանում եմ, որ ոչ մեկ այս հարցը չտվեց։ Շնորհակալ եմ ինձ հնարավորություն տալու համար խոսելու այս մասին։ Քրեական ենթամշակույթը արդարադատության ստվերն է։ Հիմա տարօրինակ ձևակերպում տվեցի, փորձեմ բացատրել։ Եթե մարդը արդարություն չի տեսնում պետական ինստիտուտներից, նա փնտրում է այլ ընտրանքներ։ Օրինակներ չբերեմ, բոլորս գիտենք, դրա վրա ժամանակ չծախսեմ։ Քրեական ենթամշակույթի դեմ պայքարելու համար պետք է ունենալ հիրավի ուժեղ և արագ արձագանքող արդարադատության համակարգ։ Սկսած ոստիկանությունից, սկսած հաղորդումն ընդունելու պահից, սկսած ահազանգի պահից։ Հակառակ դեպքում մարդը միշտ փնտրելու է այլ ընտրանք։ Չլինի քրեական ենթամշակույթ, լինելու է ուրիշ մի բան։ Այսինքն մի համակարգ, որն ընդունակ է վերականգնելու, Տիկին Ստեփանյանը նշեց, այդ արդարության զգացումը, որը կա մարդու մեջ, հոգեբանորեն շատ խորը նստած, երբեմն նույնիսկ ավելի խորը, քան կենսական պահանջմունքներն է։ Եվ ես կարծում եմ, դա իմ անձնական մոտեցումն է, որ քրեական ենթամշակույթի դեմ պայքարի ռադիկալ մեթոդները, օրենքի փոփոխությամբ, հետապնդումների ձևով, դրանք բոլորը կարևոր են, բայց այստեղ մի շատ ավելի կարևոր ու միջ ավելի խորը թաքնված քար կա, որը խանգարում է այդ գետի հոսանքին։ Դա անարդյունավետությունն է, որը երբեմն կարա դրսևորի արդարադատության համակարգը և դրդի մարդուն գնալ քրեական ենթամշակույթից, ինչ խնդրելու չէ։ Ի վերջո, ինչ է գնում, ուր, ինչի է մարդը գնում քրեական ենթամշակույթ կրող անձի մոտ։ Խնդրելու իր հարցի լուծում։ Եթե շատ պրիմիտիվացնենք երևույթը, հայտնի ֆիլմերը, հայտնի գրքերը իտալական գրականության սկսում են այդտեղից, չէ՞, եթե արդարադատությունը սկսես չաշխատել, ուրեմն ու մոտապետ գնալ, այսինքն պետք է վերացնել ընդամենը այս կապը, և քրեական ենթամշակույթը դառնում է այլևս ոչ ակտուալ, ոչ գործունակ։ Հիմա քրեական ենթամշակույթի բոլոր ներկայացուցիչները ես լսելով մտածելու են, որ ես ինչ ախոսում, ինչ ասում, բայց իրականում խնդիրը հենց այդտեղ է։ Եվ եթե մարդը ունի դուռ, ունի տեղ, որտեղ գնալու է արդարություն հայցելու, քրեական ենթամշակույթի գոյության շանսերը գնալով կչանալու են։ Եվ այս առումով կարծում եմ, որ միայն ուժեղ միջդատական վարույթը և դատարանը կարող են այս հարցի դեմ պայքարել։ Չեմ ուզում որևէ կերպ ստվերել այն գործընթացները, որ տեղի ունեցել օրենսդրական փոփոխությունների առումով, և կարևորում եմ դրանք, բայց կարծում եմ դրանք հետևանքային են։ Առաջնային պատճառն այդ իմ ասացի մեջ է, և ընդեղից է պետք սկսել։ Հուսամ կարողացա կարճ պատասխանել ձեր մեջ։ Ամեցեք, պանահազարան։ Շնորհակալ եմ, Տիկին Վարդապետյան, ամբողջապես բավարարված եմ ձեր պատասխանը։